Ուրեմն հայտնեմ ձեզ, որ այս քանի օրը ես այցելել եմ հիվանդանոցները բոլոր։ Քրեական գործող բուժողի մասին եմ ես ասում։ Հասկանում եմ։ Գրեթե բոլոր մեր վիրավորներին այցելել եմ, տարբեր չափի վիրավորում եւ վնասվածքներ ստացած, արդեն գիտեք բոլորը տեսել եք։ Ուղղակի ուզում եմ ասել, որ մինչեւ 3 գիշեր դատական բժիշկ չէր այցելել իրենց, մինչև 3 գիշեր։ Այսօր առավոտյան դեռ տեղեկություն չունեմ, որովհետև պատգամավորները պետք էր, որ միջնորդեին, որպեսզի դատական բժիշկը քնիչներ այցելել են, բայց դատական բժիշկ չի այցելել։ Սա ինչի մասին է խոսում։ Թույլ է տալիս ձեզ ենթադրելու, որ իրավական որևէ կարգի։ Այո, որ իրենք փորձում են ամեն կերպով խուսափել։ Եթե այսօր առավոտյան այցելել են, չգիտեմ, բայց իրենք պարտավոր են առաջին օրս կոր այցելել։ Թարմ վիճակով այցելել, քննել, տեսնել, հասկանալ ինչը, չէ՞։ 3 գիշերվա դրությամբ ոչ մի դատական բժիշկ չի այցելել։ Բայց փոխարենը կանխատեսված մարդիկ, ձեր հարցի շարունակությունը, փոխարենը կան կալանավորված մարդիկ, որոնց մի մասին արձակեցին մեղադրանք չլնելու պատճառով։ Հիմա նոր փուլ են, այո, որոշներին, եթե չեմ սխալվում, այս ընթացքում 27 հոգիի մասն է խոսքը, թե պետք են 100 եւ ավելի վնասվածներ, վիրավորումներ ստացած։ Մենք իրավական գործընթաց սկսելու ենք։ Ինչ է դարձան։ Ներողություն։ Ինչ է կանելու սփասում։ Դատական գործեր հարուցելու, բոլոր այդ դեմքերը իդենտիֆիկացված, նույնականացած են։ Հաղորդումներ ենք ներկայացնելու։ Մենք չորեքշաբթի օրը մամլո ասելիս ունենք, այդ մասին կհայտնենք ամբողջությամբ։ Սփազան, ձեզ հետ կապված էլ այս օրերին մեղադրանքները դուք լսել եք, մինչև մահապորտի հետ կապված հայտարարությունը, ինչպես նաև այդ առաջ ավարտենք, ներ առաջին օր Երևանից սկսած անգամ հայտարարվում է, ամենայն հայոց կաթողիկոսն է այս ամենը ուղղորդել, եւ որ դուք այստեղ ուղիղ կոչեր եք հնչեցրել քարերով, այսպես համարելու եւ այլ, դե իրենք ամեն դեպքում ընդդում են անում, գուցե փաստեր ունեն։ Որևէ մեկը լսել է։ Իմ կոչերը ինչ են եղել, հանդարտվեք, նշել են, որ ոստիկանները շշեր են նետում, ժողովրդին կոչ եմ արել հանդարտվելու, որովհետեւ լավ էի հասկանում, որ թիկունքում արդեն զինված ուղակի հավանաբար այս պահին վստահաբար չեմ կարող ասել, բայց որևէ կասկած չունեմ, որովհետև լուրերը այդպես եկել են, զինված ուղակի, մարտական գնդակներով զինված զորքեր էին կանգնած, այդ իրավիճակի մեջ են իրենց գործած ամբողջ բռնությունների դիմաց 30 մոտավորապես ռումբը նետված ժողովրդի վրա, որոնք գիտեք, որ ժամկետան զանգ ռումբեր են եղել, արդեն իսկ փաստված նռնակներ, այո, եւ կիրառել են միջոցներ, որոնք անթույլատրել են եղել։ Այդ դուք պատրաստվում եք մտնել։ Երկրորդ, բացարձակ, մենք բոլոր վայրերում այդ պահին էլ եմ ասել, որ մեզ շենքերը հետաքրքիր չեն, այդ շենքերում գործող մարդիկ պետք է գան եւ պատասխան տան։ Եվ միևնույն ժամանակ մեր նպատակը եղել է շրջապակել եւ չթողնել, որ մարդիկ հանգիստ գնան այդ իրենց սև գործը կատարելու, ինչ որ կատարում են ԱԺ-ում, այդ ժամանակները, այդ ժամանակ կամ դրանից առաջ ոչ մի օրենսդրություն, ոչ մի բան չի քննարկվել, ոչինչ։ Այս մեկ ամսվա չափը, որ այս շենքում այդ մարդիկ հավաքվում են եւ ամբիոնը օգտագործում են միայն մեկ նպատակի համար, դառնալով ամենավերջին խողովակը մարդկանց փախարակելու ցեփարձակել ներառյալից։ Այդ օրը հայերոմեին հարգելի գործնական կոմիտեն քրեական զանգվածային անկարգությունների հոդվածով քրեական բարույթ նախաձեռնեց, 12 անձի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։ Քնչական կոմիտեի տարածած նկարներով կադրերում դուք եք եւ այսպես կարմիր շրջանակի մեջ վերցած, այդ հրապարակումները արդյոք ձեզ առիջ են տալիս մտածելու, մտավախություն չունեք։ Նախ դրանք մեկ վարքյան, Տիրախում յուրաքանչյուրն է, Տիրախում Հայաստանի Հանրապետությունն է,
ինչ կապ ունի ինձ հետ։ Ես էլ մեջը։ Նախ այդ դրանք տարածված են ԱԳՆ-ի մոտից, այդ ինչ որ ասում եք, ես նայել եմ տեսանյութը։ Իմ ներգրավվածությունը, ես բացարձակ չեմ էլ հրաժարվում դրանից, որովհետև ամենաբիրտ ձևով մարդկանց ծեցել, ջարդել են ձեր գործընկերոջը Աբրահամ Գասպարյանին, ուղղակի իմ կողքից, այլևս այստեղ գողացել եւ տեսել եք դուք ականատես եք եղել։ Դուք, այո, դուք ականատես եք եղել, թե ինչպեսի դաժան ծեցի են ենթարկել, հավելյալ նաեւ ամենավերջին ստորացնող հայտարարություններով։ Ես 30 եւ ավելի մեր վիրավորներին այցելել եմ, հատկապես նրան, ովքեր ծեցի են ենթարկվել, ամենաբիրտ կերպով բոլորը նույն վկայություն են տալիս, որ ծեցելու, ջարդելու, խոշտանգելու զուգահեռ ոստիկանական ուժերը ամենավերջին ստորացնող հայհոյանքներն են տվել։ Հայել են հայր, մայր, ընտանիք, ամեն ինչ, ներառյալ նաև ինձ։ Եվ ուրիշ բան էլ ասեմ, հետաքրքիր, ուրիշ մի բան էլ ասեմ, սա հումորի ժանրից է անշուշտ, բայց այդպես է եղել, վկաները կան, երբ այդ հայհոյանքների շարքին նաև անդրադարձել են ինձ հայհոյելով, տղաներից մեկն ասել է, որ սրբազանին ինչու ես հայհոյում, ասել է, նա սրբազան էր, երբ ինձ պսակում էր, հիմա դարել է տերտեր, իմացաք, ոստիկաններից։ Ճիշտ դա է ասում, անցյալ օրն եմ հայտարարել, քիչ առաջ հարցին պատասխանելով, բոլոր դեպքերում իմ ներգրավվածությունը եղել է քաղաքացիներին պաշտպանելը, որովհետև ոստիկանությունը որևէ ձևով, երբ մանկահասակ չասեմ, պատանու գլխից են քաշում, այգու մեջ ամենաբիրտ ձևով, մի քանի հոգիներով երիտասարդներին ոտքերի տակ նետած ամենավերջին դաժան ծեցի են ենթարկում։ Մենք ինչ պիտի անենք, պիտի կանգնենք, ասենք լավ եք անում, մեկ վարկյան, ուրեմն այդ բոլոր միջադեպերը արձանագրված են, միջադեպը մեղմ ասել, արձանագրված են այդ բոլորը, եւ սրա եւ անցյալ օրն եմ ասել, հիմա էլ կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը քաղաքացին, հայ մարդը պաշտպանված չեն։ Հիմա տեսեք, ոստիկանական այդ բռնարարքները որևէ ձևով արտահայտություն չեն գտել։ Մեկ, քնչական կոմիտե, դատախազություն, էլ ինչ մարմին կա, իրավապահ, ամբողջ համակարգով լծվել են սպասարկելու այդ բռնությունները, սպասարկելու մի մարդու քմաճյուկ, որ այնտեղ ցնցումների մեջ ընկած հրամանները տալիս, սա աղետի գերադրական աստիճանն է, ուղղակիորեն։ Այսինքն քննչական կոմիտեն, քննչական կոմիտեն նաև հավաքներին նյութապես շահագրգռելու վերաբերյալ է հայտարարություն տարածել, 10 անձի մեղադրանք է ներկայացվել, նաև հատկանշական է այն, որ ըստ տարածած հաղորդագրության մայիսի 25-ից հունիսի 6-ն ընկած ժամանակահատվածի մասին է խոսքը, բայց օրինակ այդ մարդկանց, մասնավորապես Գերազին Վարդանյանին, միայն 3 են կալանավորում, եթե այդպես օրինակ ինչու մինչև այդ չէին կալանավորում, նաև այն մասով, որ ես գործի տվյալների մասին չեմ կարող ոչինչ ասել, բայց ընդհանուր գծերով կասեմ, որևէ կերպով որևէ մեկին նյութական շահագրգռվածության, թե կազմակերպված, թե ոչ կազմակերպված միջոց, պատճառ եւ թելադրանք գոյություն չունի։ Ես առաջին օրվանից էլ ասել եմ, այս շարժման գեղեցկությունը հենց այն է, որ մարդիկ իրենց սեփական նախաձեռնություններով են կատարում ամեն ինչ։ Եթե այնտեղ եղել են խնդիրներ որևէ ձևով բենզինի հետ կապված, տեղափոխման հետ, ես մանրակրկիտ տվյալները չեմ կարող ասել, գործին էլ ծանոթ չեմ խորքում, խորքային մանրամասնություններով, բայց եթե որևէ բան եղել է տեղափոխման եւ այլնի հետ կապված, դրանք շատ ընկալելի են, շատ ընկալելի։ Մենք դարձյալ ասում, այս շարժման բովանդակության մեջ գոյություն չունի որևէ մեկին նյութապես շահագրգռելու, դա կնշանակի, որ այս շարժումը պարզապես գոյություն չունի։ Եթե մարդիկ համոզմունքով չեն այստեղ, ես հենց ես Վարկյանից ասում եմ, իրենք
կապ չունեն եւ իրավունք էլ չունեն լինելու։ Երկրորդ, եթե մարդիկ զուտ այստեղ որևէ մեկը, եւ շատ եմ հայտարել այս մասին, այստեղ են նաեւ բռնարարքներ գործելու որևէ տեսակին, նրանք ուղակի սադրիչներ են։ Երեք նաեւ մինյութ են հրապարակել հմեկով, հանրայինով, ամոթ, հազար անգամ։ Այնտեղ ուրիշ մի սրբազանի որդին, այո, չակերտների մեջ վերցած, այո, սրբազանի համար բոլոր իր որդիներն են, իր դուստրերն են, իր ուստրերն են, բոլոր անխտիր, բոլոր նրանք, ովքեր այս շարժման պայքարի մեջ են։ Դավիթն էլ այդ տղան, հիմա չգիտեմ այստեղը, այստեղ չի, առաջին օրվանից իր iPhone-ը ձեռքին էստեղ նկարել է։ Հիմա ես նույնիսկ կարող եմ առանց մեղ գործելու կասկածել, որ այդ տղային էլ միգուցե հրարել են կամ ինչ-որ բան են արել, իրենց կողմից դարձրել են, սադրիչ են դարձրել, ինչ են դարձրել, չգիտեմ, որպեսզի նման հաղորդագրություն կամ կապ ունենա այդ ադրբեջանցի բլոգերի հետ։ Քիչ առաջ, այսինքն այս պահին, երբ որ այնտեղ որում չեղավ նիստը ավարտեց եւ ազգային ժողովի նախագահը կրկին պնդել է խորհրդարանի միջանցքում լրագրողների հետ ճեպազրույցում, բառացի հայտարարել է, որ Բագրատ Գալստանյանի շարժումը նպատակ ուներ հունիսի 12-ին հարձակվել ազգային ժողովի վրա, իսկ թիրախում Հայաստանի վարչապետներ։ Ի վերջո դուք կնկարագրեք սրբազան, այստեղ ինչ, սիրելիս, սիրելիս, այդ մարդը ուղեղ չունի, ես նորից եմ ասում, իրենք մարտի մեկ սարկած մարդիկ են, արյուն թաթախված մարդիկ են, վկայությունը իրենց ստախոսի այդ օրը հայտարարություններն էին, վերցրեք երկաթները, արմատուրաները, սիրտս փառավորվեց, հոգիս փառավորվեց, ջարդեք, փշրեք, գնացեք դիտեք նորից ու վերստին, այս մարդիկ մարդասպան, արյունատենչ մարդիկ են, ուղղակի եւ բացարձակ մենք ոչ մեկին ոչ թիրախավորել ենք, ոչ սպանության կոչ ենք արել, ոչ ուրախացելու երջանկացել ենք, ամբողջ հրարումները ծակել են մի դեպքից, ասեմ, երբ մենք դեռ հանրահավաքը նույնիսկ չէինք սկսել, ժողովուրդը հավաքվում էր, լուրեր եկան մեզ, որ Պրոշյանի կողմից բարձրացող քաղաքացիներին ոչ միայն արգելափակել են, այլև առևանգել են, իրենց լեզվով ասած բերման են ենթարկել։ Ես իջել եմ ներքև պարզաբանություն պահանջելու, ինձ հետ եղել է նաև մեր փաստաբանը, իրավապաշտպանը Վարազդատ Հարությունյանը, հստակ կերպով ասելու, որ սա անօրինականությունը, իրենք ասել են, մենք 30 վայրկյան ժամանակ ենք տվել երթևեկելի հատվածը լքելու, մինչդեռ ոստիկանական շարքերը երկու կողմից փակել են փողոցը, մարդիկ Պրոշյանով բարձանում են, որպեսզի գալու կամ այնտեղ ուղակի օրեն կանգնելու կամ միանալու այստեղ։ Եթե խնդիր նախների պահին ինչն ա մեկ վարկյան, հիմա կասեմ, եթե խնդիր լիներ որևէ ձևով, այստեղ ավելի շատ ժողովուրդ կար հավաքված, քան մի 200 հոգի, 300 հոգի կամ 1000 հոգի մարդը Պրոշյանի վրա, ուրեմն իրենք դիտմամբ հրարել են դա, եւ իմ հարցերին պատասխան չեն տվել, ուղղակի են թղթի վրա գրածները կարդում են, մարդկանց ինչու եք տարել, մարդիկ խաղաղ երթ են իրականացնում, որևէ խուլիգանություն արել են, ոչ, իրենք էլ պարզապես չեն ենթարկվել 30 վայրկյանում փողոց երթևեկելի հատվածը, նորից եմ ասում, բառացի, այն հատվածը, որ ոստիկանները արդեն իսկ փակել էին, պարզան։ Երկրորդ բան, եւ այդ ժամանակ, այդ պահին, երբ մենք ասում ենք ճանապարհ բաց է, գնանք մերոնց միանալու կամ իրենք թողան, եւ հրարումներ տեղի ունեցան։ Սիրելի հայնակիցներ ջան, խնդրում եմ առաջանալ բանալյան փողոց, ասեք էլի դուք նորից մեկ անգամ երես խնդրում եմ, այստեղ ինչ տեղի ունեցավ, որտեղ իրենք ասում են, ասեմ, ասեմ, հիմա կասեմ, ճանապարհը փակված է եւ ամբողջ այս հատվածը մեր դրամագրության տակ է, ուրեմն հրարումները տեղի ունեցան, հանդարտեցին։ Սիրելի հայնակիցներ ջան, այդ ժամանակ այգում լսող գիտությունների ազգային ակադեմիայի հարակից այսօր լսել եք, չէ՞, ինչ եմ ասում, ասում են Գառնիկին, որ կալանավոր են, ինչ կանեք, ասում պետք է մեզ վճարեն, որ հետ վերցնեն, Մարամյան փողոց ճանապարհը փակված է եւ ամբողջությամբ մեր դրամատրության տակ է, ուրեմն այդ ժամանակ ինձ են քաշքշել, այդ ժամանակ Աբրահամին են գողացել,
հենց այդ ժամանակ։ Եվ բազում մեր շարքերում կանգնած հազիվ կարողացել ենք խլել ձերքերից մի քանի օկեն, որոնց հետո նորից առևանգել են։ Իմ պարանոցն են ամբողջությամբ քաշել, քաշկրտել եւ այլն։ Դարձյալ իրենց հրահարումով այդ ոչ ինչ ասեմ, մարդկային լեզվով այդ թղթի վրայից կարդալու ուղակի պատճառով։ Ուրեմն կասեմ, սա անօրինություն է, ինչ որ գործում է։ Երկրորդը, ես արդեն գտնվում եմ բեմի վրա։ Ես խոսում եմ բեմի։ Սիրելի հայրենակիցներ ջան, մեկ անգամ եւս խնդրում եւ կոչ ենք անում այգում գտնվող մեր հայրենակիցներին, Գիտությունների ակադեմիայի շրջակայքում գտնվող մեր հայրենակիցներին տեղափոխվել Բաղրամյան փողոց։ Բեմի դիմացի հատված։ Ուրեմն երկրորդը սկսեց նրանից, երբ լուրեր հասցրեցին, որ խորհրդարանի ներսում անջատել են ուղի եթերը, որովհետև մարդիկ հետևում են, եւ այն ժամանակ են անջատել, երբ պատգամավորներին ուղակի ծեցում ջարդում են եւ ընդ որում հարվածներ են հասցրել գեներալ Սերյան Օհանյանին։ Այդտեղ 4 պատգամավորներ կան, եթե չեմ սխալվում։ Ներառյալ մեր ասպրամը Կրպեյան 4 պատմել եւ ես խնդրել իրենք ավելի ճիշտ ասեմ, որ ներս ենք մտնում եւ ես ուղղակի ասացի, որ պատգամավորները գնում են հասկանալով, որ ներսում ի՞նչ է կատարվում։ Եվ պատգամավորների մուտքը արգելել են այդ ժամանակ, ես հեռվում եմ գտնվում եւ ներքևում պատգամավորների մուտքը բարձ բնումաստով արգելել են։ Եվ հրահարումները այդտեղից սկսեցին։ Եվ հանկարծ կարմիր բերետավորները որոշեցին մտնել այգի, հարձակվել մարդկանց վրա։ Այդ ընթացքում արդեն ես բեմից անընդհատ հայտարարում, ոստիկանները շշեր են նետում, ուղղակի շշեր են նետում։ Եվ մեր միջից էլ ասել եմ, ովքեր այդպիսի գործողություններ կկատարեն, նրանք ներդրված սադրիչներ են։ Եվ ընդ որում 2 հոգու իմ կողքից եմ հեռացրել։ 2 հոգի, այսպես կոչված օպերատիվ ծառայով, բնականաբար սադրիչ, ուղղակի անմիջական իմ կողքից 2 հոգու հեռացա։ Եվ պատկերներ են կան, տարբեր մարդկանց նկարներն են կան, թե ովքեր են ներթափանցված, բազում շատերը։ Եվ այդ ոստիկանական կարմիր բերետների ներխուժումը այգի, մարդկանց ջարդելու, փշրելու, ոտքի տակ առնելու։ Դե ասում են այգով պատրաստվում էին ճեղքեր։ Իրենք ինչ ուզում են թող ասեն, այնտեղ ճեղքելու բան չկա, 20 շարք ոստիկանական շերտեր են, ինչ ճեղքել։ Այգուց մուտք էլ չկա այնտեղ, դուռը բացում, փակում, մտնում դուրս են գալիս, որտեղն էին ճեղքելու։ Իսկ այն խորքում կանգնած ի՞նչն էին ճեղքելու, երբ որ մի քանի շերտ զինված ուղակի ոստիկանական շերտեր էին, ի՞նչ էին ճեղքելու։ Չեք հասկանում, որ այս մարդիկ սուտ խոսելով են եկել, սուտ խոսելով որ փորձում են իսկ գոյությունը շարունակել, ստում են ամենա ստորին աստիճանով։ Երկրորդ, հարցակման եկող մարդիկ մանկահասակ երեխաներով, կանայք, հղի կանայք, այդ մարդկանցով են գալիս հարցակման, հա, մահապորձի այդպես են գալիս։ Ռումբերը որտեղ են դնել այդ նռնակները։ Ուղղակի մարդկանց մեջ այգում ի՞նչ գործ ունեին նռնակներ նետելու։ Ուղղակի թիրախավորած մարդկանց մեջ, լրագրողների վրա։ Նույնիսկ հիմա ենթադրությունը կա, որ հատուկ նետել են լրագրողների ուղղությամբ, որպեսզի այդ ծխարցակումների մեջ իրենց բայրենությունները չերևան։